Պարոմինասյան, հնչում են տեսակետներ, որ երկրորդ կապիտուլացիան ստան թողնվում է Արցախի վրա։ Նախ սրա հետ կապված կուզենայի ձեր կարծիքը լսել, եւ հանրապետական կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանը փաստաթուղթ է հրապարակել, որտեղ պարզ նշվում էր, որ հարցը լուծվելու է ստեյության Ադրբեջանի սահմանադրության համապատասխան, եւ այնտեղ, ինչպես նշեցիք, ինքնորոշման իրավունքի մասին էլ խոսք չկար։ Սրա հետ կապված ինչ կարող եք ասել, եւ նաեւ երկրորդ հարցը ձեզ ունեմ կապված կոռուպցիայի հետ։ Անի Սուրեն Պապիկյանի առանձնատունը որպես վերջին օրինակ դարձ։ Շատ լավ, արագ առաջին հարցին արցանագրենք մեկ բան, որ այն ինչ արեց Ադրբեջանի հանցագործ նախագահ Ալիևը Մյունխենյան համաժողովի ժամանակ, ոչ այլ ինչ էր, քան հայ ժողովրդի վզին փաթաթել Նիկոլ Փաշինյանի եւ նրա իշխանության դավադիր եւ կապիտուլացիոն ելքը, եւ որը ըստ էության հետևանք է այն բանի, որ այսքան ժամանակ Հայաստանի գործող իշխանությունը փորձում է թե մեր հանրությանը, թե միջազգային հանրությանը ներկայացնել, թե իբր հայ ժողովուրդը հաշտվել է այն դառը իրականության հետ, որ մենք կորցրել ենք Արցախը կամ կորցրել ենք Հայաստանը պաշտպանելու, հայ ժողովրդին պաշտպանելու կարողականությունը, ու սա իրար հետ սինխրոնիզացված վարկագիծը, մեկը Հայաստանի ներսում իր իշխանությունը պահելու ուղղված գործողությունն անում, մյուսը Ալիևը միջազգային հանրությանը եւ իր երկրի ներսում իր դիրքերը ամրապնդելուն ուղղված գործողությունն անում, երկուսն էլ դեմ են հայ ժողովրդի ընդհանուր իրավունքներին, չէ՞, ընդհանուր մեր պատկերացումներին։ Կապիտուլացիա ասված արտահայտությունը, չմոռանանք մենք, որ 2020 թվականի նոյեմբերի 9-ի 10-ի խայտառակությունը, դա արդեն իսկ Արցախը, Արցախի տարածքները Ադրբեջանին թողելու ոչ իրավաչափ հանցագործ վարկագիծներ Նիկոլ Փաշինյանի։ Ո՞վ է Նիկոլ Փաշինյանը, որ պետք է օրինակա ստորագրի Արցախի տարածքները Ադրբեջանին հանձնելու մասին։ Ո՞վ է, ինչ իրավասություն ունի։ Հիմա երբ որ ինքը ձերքերը լվացնում է, ասում է Արցախը թող երկխոսի, հարց առաջանում, բայց ո՞վ է իր, որ այն ժամանակ ստորագրում է իր դա։ Ո՞վ է իր, որ երկու կարևորագույն կյանքի ճանապարհներ, մեկը հանձնում է իր, մյուսն էլ փոխանցում է իր այլ մեխանիզմով։ Եվ հետևաբար, երբ որ խոսում է երկրորդ կապիտուլացիայի մասին, ես այլևս այդ բառիցել եմ սկսում արդեն բանալնել, որովհետև սա արդեն կապիտուլացիա չի, այս բառի բացատրությունը չգիտեմ ինչ կարող է լինել, բայց թողնել անպաշտպան Արցախին գայլային այդ ոհմակների մեջ եւ հիմնավորել, որ Արցախն է որոշելու ինչպես շարժվի առաջ կամ Արցախահայությունը, նշանակում է կրկնակի եռակի դավաճանություն գործել նորից։